Բարի լույս, սիրելի հայրենակիցներ։ Երևանում եւ հանրապետության մի շարք շրջաններում ձյնառատ տեղումները շարունակվում են։ Առանձին հատվածներում բուք է, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Բայց մեր ցիկլոնը արդեն տեղաշարժվում է հարավ-արևելք, եւ այսօր կեսօրից հետո շրջանների մեծ մասում տեղումները կդադարեն։ Դրանք ցերեկային ժամերին կպահպանվեն միայն Վայոց ձորում եւ Սյունիքում, իսկ երեկոյան ժամերից հանրապետության ողջ տարածքում կդիտվի տեղումների դադար։ Երեկոյան ժամերից կսկսի եղանակը պարզել։ Պարզեցմանը գումարած նաև կներթափանցեն արկտիկական ցուրտ օդային հոսանքներ, եւ օդի ջերմաստիճանը հունվարի 3-ի լույս 4-ի գիշերը հանրապետության ողջ տարածքում այսօրվա համեմատ կնվազի 14-ից 18 աստիճանով։ Ճանապարհներին սպասվում է մերկասառույց, հարգելի վարորդներ, կցուցաբերեք զգոնություն։